Այս տեսանյութում կներկայացնեմ շարժիչների և տվիչների միացումները և կհասկանանք ռոբոտի վերջնական կառուցվածքը։ Օգտագործում ենք 3 տվիչներ, որոնք միացնում ենք նաիրի սրլիկի անալոգային մուտքերին։ Շարժիչները միացնում ենք շարժիչների ղեկավարման վահանակին, համապատասխանաբար առաջին և երկրորդ մուտքերին։ Շարժիչի միացումները տալուց հետո ղեկավարման վահանակին ենք միացնում մարտկոցները շարժիչներին 12 վոլտ ապահովելու համար։ Հաջորդ քայլում միացնում ենք այգեստան գ համակարգիչը, որի միացման համար կօգտագործենք հոսանքի փոխակերպիչ մարտկոցներից տրվող 12 վոլտ հոսանքը 5 վոլտի փոխակերպելու համար։ Այնուհետև USB-AP հաղորդալարով միացնում ենք այգեստան գ համակարգիչը նաիրի սալիկին։ Գծին հետևող ռոբոտը ծրագրավորված ախվեց միջավայրում ունի հետևյալ ալգորիթմը։ Այս օրինակում օգտագործում ենք 3 տվիչներ, դիտարկելով 8 դեպք։ Առաջին դեպքում ռոբոտը շարժվում է առաջ, քանի որ կողային տվիչները գրանցում են սպիտակ գույնը, իսկ մեջտեղինը սև։ Երրորդ դեպքում ունենք հակառակ արդյունքը՝ ռոբոտը կողվի ձախ, քանի դեռ սև գույնն է գրանցում։ 4-րդ և 5-րդ դեպքերում ռոբոտը կշրջվի համապատասխանաբար ձախ և աջ, քանի դեռ աջ և ձախ տվիչները գրանցում են սպիտակ գույնը։ 6-րդ դեպքը դիտարկվում է շրջադարձերի ժամանակ, երբ միաժամանակ կողային տվիչները տեսնում են սև գույնը։ 7-րդ դեպքը դիտարկվում է խաչմերուկներում, երբ 3 տվիչները միաժամանակ տեսնում են սև գույնը, ապա ռոբոտը կշարժվի առաջ։ 8-րդ դեպքում, երբ սև գիծը գտնվում է կողային տվիչներից որևէ մեկի և կենտրոնական տվիչի մեջտեղում, այսինքն 3 տվիչները միաժամանակ տեսնում են սպիտակ գույնը, ապա ռոբոտը կշարժվի առաջ։